Բարև ձեզ, պատմություն եւ քաղաքականություն հաղորդաշարը նորից եթերում է։ Այս ժողովուրդը ապրում է իր պատմության բուրն եւ խռովահույս ժամանակահատվածներից մեկը պատերազմ է։ Տարբեր մարդիկ, քաղաքագետներ, տնտեսագետներ, պատմաբաններ տարբեր ձևի վերլուծություններ են անում, փորձում են ճշտել այս պատերազմի պատճառները, հնարավոր հետևանքները եւ մեր կյանքը ներքաղաքական կյանքը ամբողջությամբ հագեցված է այս խնդիրների վերաբերյալ ուղիների որոնումների տեսություններ գտնելով, բայց դեռևս վերջնականապես պարզ չի, թե ինչով կավարտվի այս պատերազմը։ Մենք մեր հաղորդաշարում խնդիր ենք դրել խորանալ առկա փաստերի հիմամբ, փորձել գտնել ամենայն դեպս միգուցե մոտավոր, որովհետև 100%-անոց բան չկա, այս աշխարհում այդ պատերազմի պատճառները բազմիցս մենք քննարկել ենք քաղաքական պատճառները։ Այսօր մենք մեր տաղավար ենք հրավիրել տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր պարոն Արմեն Ջուգուրյանին, որի հետ նպատակ ունենք քննարկելու այս պատերազմի տնտեսական պատճառները, ինչքան որ հնարավոր է, արդյոք տնտեսական պատճառներն էին գլխավոր ազդակը, որ սկսվեց այս պատերազմը, իհարկե, երբ որ մենք առհասարակ խորանում ենք քաղաքական պատճառների մեջ, ամեն մի քաղաքական պատճառի հիմքում ընկած է տնտեսականը, կարծում եմ, որ առանց տնտեսականի դժվար թե լինեն պատերազմներ, պետությունները գնան ահռելի կորուստների, մի բան միանշանակորեն պարզ է, որ տնտեսական գործոնը բոլոր տեղերում կարելի է փնտրել եւ գտնել։ Հիմա մենք փորձենք մեր հերթական վերլուծությունը կատարել պրոֆեսորի հետ։ Բարև ձեզ, պրոֆեսոր։ Բարև ձեզ։ Պրոֆեսոր, ինչպես քիչ առաջ նշեցի, իրոք մեր հանրությունը ամբողջովին կնամված է այս պատերազմով, այլ կերպ ասել իհարկե նույնիսկ այլ կերպ հնարավոր է, չէ՞, որովհետև ի վերջո երիտասարդներ են սպանվում, ի վերջո սերունդ է կորչում, բոլորը սիրում են խաղաղություն, ինչքան էլ պատերազմը պարտադրված լինի, էլի մարդիկ չեն ձգտում պատերազմի եւ ճշմարտությունը պահանջում է դա շեշտել, բայց հիմա մենք փաստորեն մխրճվել ենք մի պատերազմի մեջ, որի պատճառները, ինչպես նշեցի, դժվար է ճշգրտորեն որոնել եւ գտնել եւ դժվար է նաեւ կանխատեսել հետևանքները։ Կարելի է ինչ-որ տարբերակներ մատնանշել, թե ինչ հետևանքներ կարող է տալու եւ պատճառների եւ հետևանքների առումով։ Ըստ ձեզ, այս պատերազմը իրոք ուներ տնտեսական պատճառներ, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, որի համար սկսվեց 1988-ին հայտնի ազատագրական շարժումը, ներկայիս Արցախի հանրապետությունը արդյոք տնտեսական առումով այն տարածքն էր, որի համար ընթանում է այսօր այս կատաղի կռիվը։ Նախ շնորհակալ եմ հրավերքի համար։ Միանգամից պատասխանեմ ձեր հարցին, որ ցանկացած պատերազմի հիմքում տնտեսական լեյտմոտիվ պետք է որոնել, այստեղ էլ ես գտնում եմ, որ կա։ Տեսեք, 30 տարի Արցախի ազատագրական պայքարը, որ եղավ անկախացումից հետո, ի սկզբանե Թուրքիան շատ ակտիվ չէր, ամենայն դեպս կար օգնություն, գաղափարախոսական, հուզական, սոցիալական եւ այլն, բայց նման ակտիվություն Թուրքիան չէր ցույց տալիս։ Իսկ իմ կարծիքով այս ակտիվության պատճառը, որպես տնտեսագետի, այն է, որ Թուրքիան ցանկանում է արդեն տիրանալ նավթային ռեսուրսներին Ադրբեջանի, Կասպիական ավազանի նավթային ռեսուրսներին, որտեղ ժողովրդական լեզվով ասած համը բերանը մնաց, երբ որ ասենք Սիրիական պատերազմ, Լիբիա, հիմա էլ սկսել է փորփրել Կիպրոսի ջրերը եւ այլն, այսինքն ակնառու Թուրքիան նավթային ռեսուրսներին տիրանալու ձգտումներ ունի։ Այս կեղծ մկրտումները, որ Ադրբեջանը եղբայրական պետություն է կամ եղբայրներ ենք
եկեք միասնական լինենք եւ այլն, իմ համար այդքան էլ համոզիչ չեն, որովհետեւ ավելի շատ շահագրգիռ է Ադրբեջանը նավթին տիրանալու, քան թե ադրբեջանական ժողովրդի մասին մտածելու, այսինքն այն քրեա օլիգարխիկ համակարգը, որ կար Ալիևների կլանի ժամանակ եւ հիմա էլ գործում է, փաստացի այս պատերազմի հիմքում նաեւ այդ կլանի բռնազավթումն է Թուրքիայի կողմից եւ հիմա արդեն իսկ տեսնում ենք, որ Ալիևը դարձել է արդեն Թուրքիայի խամաճիկը։ Դա է, այսինքն տնտեսական պատճառ ես տեսնում եմ քաղաքականից բացի։ Դուք հետաքրքիր միտք արտահայտեցիք, այսինքն ստացվում է ըստ ձեզ, ես էլ երբեմն ճիշտն ասած չլինելով տնտեսագետ փորձում եմ այդ ուղղությամբ տանել իմ մտքերը եւ անգլ ինչ-որ վերլուծությունների փաստորեն կամի վարագույր, որով ծածկվում է հայ ներողություն, որով ծածկվում է թուրք-ազերիական այս փոխհարաբերությունների խորքային կողմը։ Այդ վարագույրը հետեւյալն է, որ ուրեմն երկու պետություն մեկ ազգ, բայց դուք գտնում եք, որ դա չի, խորքայինը ուրիշ է, խորքայինը տնտեսական շահերն են, բայց ընդունում եմ ձեր տեսակետը, հարգում եմ ձեր տեսակետը, բայց այ օրինակ կարծում եմ, որ մեր հասարակությանը շատ հետաքրքրի հետևյալ հանգամանք է։ Լավ, տնտեսական շահ, նավթային շահ, Արցախի խնդրում Թուրքիայի միջամտությունից անկախ, արդյոք Թուրքիան չէր կարող այդ տնտեսական շահերին հետամուտ լինելով օգտվել, չէ՞ որ առանց այդ պատերազմի բացահայտ միջամտելուց էլ ինքը օգտվում էր։ Օգտվում էր մասամբ, որովհետև այսպես ասած այդ նավթային հեգեմոնիան ամբողջությամբ Ադրբեջանի ձեռքը չէր, նա հանձնել էր դա արևմուտքին, խոշոր անգլիական կորպորացիաներ այնտեղ շահեր ունեն, եվրոպական որոշ գերտերություններ այնտեղ շահեր ունեն եւ Թուրքիան փորձորեն փորձում է խլել այդ տնտեսական շահերը ի օգուտ իրեն։ Դուք լավ գիտեք, որ ասենք հենց Տավուշյան ամառային մարտերի հիմքում նաեւ տնտեսականներ, որովհետեւ ցանկություն հայտնեց Թուրքիան կտրականապես հրաժարվել, կներեք Ադրբեջանը կտրականապես հրաժարվել նավթ վաճառելու Ռուսաստանին կամ մասնաբաժին հանելու եւ ամբողջությամբ սկսեց պայմանագրեր կնքել արևմուտքի հետ միջնորդ բերելով Թուրքիային, այսինքն Թուրքիան արդեն մեծ ախորժակ ուներ լրիվ տիրանալու այդ Բաքու-Ջերյան նավթամուղային շահույթին եւ դա առաջ բերեց Տավուշյան աստորեն պատերազմի պատճառներից մեկը, որ մերոնք կարողացան գերիշխող դիրքեր գրավել դիրքային ռազմական առումով եւ ասենք կարողացան այնպեսի դիրքերում հայտնվել, որ արդեն հրակոծության տակ պահին նավթամուղն ու գազամուղը։ Բայց դա է պատճառը հիմնականում եղել ըստ իս Տավուշյան մարտերի։ Հիմա արդեն Թուրքիան ունենալով տնտեսական ծանր կարգավիճակ, այնտեղ տնտեսական իրավիճակը շատ բարվոքել չի, մտածում է ինչ-որ ձևով ագրեսորային քաղաքականություն վարել այդ տարածաշրջանային նավթային պաշարների նկատմամբ այդ ամբողջ նավթային պաշարները ցանկանալով վերագրել իրեն։ Սա է պատերազմի նաև դրդապատճառներից մեկը, որը ես համարում եմ տնտեսական։ Շատ լավ, հիմա նայեք, ասեք տնտեսական շահը վերցնենք, բնականաբար երբ որ դուք շեշտում եք, որ աստորեն Թուրքիան հակված է Կասպիական այդ ավազանի նավթին տիրանալու եւ այստեղից այլ արևմտյան եւ այլ ընկերություններին դուրս մղելու, արդյոք Էրդողանը, որի անունը գրեթե ամեն րոպե հիմա շրջանառվում է եւ Հայաստանում, եւ Ադրբեջանում, եւ ամբողջ աշխարհում, եւ տարբեր մարդիկ, ինչպես սկզբից ասեցի, տարբեր գործիչներ, քաղաքագետներ, տարբեր դրդապատճառներ են գտնում նրա այս պատերազմին առնվելու հանգամանքին եւ փաստորեն ռազմաքաղաքական
տեսանկյունից եւ տնտեսական տեսանկյունից, երբ որ մենք նայում ենք, այս պատերազմը ուրեմն հիմա այսպեսին է մեր ընկալումներում, մեր ժողովրդի, չէ, այսպեսին է իմ կարծիքով էլի, որ արդեն մենք պիտի գնանք պատերազմ կամ այս կողմ, կամ այն կողմ, որը երբ որ եթե մենք ուժ ունենք, իրոք մեր ուրեմն հնարավորությունը ներում է, անընդհատ հաղթենք ու գնանք առաջ, բայց սա ինքնին բերում է մի ուրիշ պատճառի, որը արդեն եւ Ռուսաստանի, եւ Արևմուտքի, եւ այս տարածաշրջանի խոշոր երկրների, խոշոր խաղացողների ուշադրության կենտրոնում է, այսինքն եթե սա շատ ուրեմն խորանա, այստեղի էս կայունությունը առանց էլ փխրուն կայունություններ, այս արեցված հակամարտությունը, որ արդեն այս գնահատակ ճանապարհով արդեն այստեղ ուրիշ բախումներ կլինեն եւ կարող է ուրիշ ավելի ծանր հասկանալի է ինչ հետևանքներ ունենան եւ արդեն ոնց որ թե կա ուրեմն համակողմանի ճնշում Թուրքիայի վրա։ Այս իմ ասացի ամբողջ հետնախորքի վրա, օրինակ, այս ցեզ Ռուսաստանը, որի դիրքորոշումը ճիշտ ասած ինչքան ես օրինակ ես անձամբ որ փորձում եմ վերլուծել, ինչ որ հակասական բաներ եմ գտնում, մի քիչ երկարացրեցի մի բան էլ ասեմ մենք ընդհանրապես ասենք երբ որ մի պետության ղեկավարի կամ ժողովրդի մի լիդերի ինչ որ մի գործունեություն ենք վերլուծում, մեզ թվում է իրոք որ այդ բոլորը պլանավորված է, բայց շատ հաճախ դա կարող է լինել ոչ թե պլանավորման արդյունք, այլ ավանտյուրայի, համաձայն չեք որ կարող է եւ այդպես լինել։ Հիմա այս պարագայում ես չեմ օրինակ հասկանում ռուսական գործոնի դերը։ Մենք էլ մեր ժողովուրդն էլ, ասենք, մեր քաղաքական գործիչները եւ ինչու՞ չէ նաեւ պետական գործիչները ընդհանրապես երկու ուղղվածության հակվածություն են, եւ որոնց ես կոչում եմ արևմտամետներ եւ ռուսամետներ, կամ մի թեւել, որ կարելի է կոչել ազգայնականներ։ Հիմա փաստորեն բանը ասել է ազգայնականներին։ Մենք կռվում ենք հիմնականում չափավինելով ոչ արևմուտքին, ոչ Ռուսաստանին, արդեն ոնց որ հասկացել եք ինչ-որ բան։ Հիմա այս ձեզ այդ տնտեսական գործոնը ինչու չի ստիպում Ռուսաստանին, որի վերջո կտրուկ միջամտի։ Չէ՞ որ Ռուսաստանը տարեր շարունակ 300 տարի պայքար մղեց այս տարածաշրջանի համար եւ ի վերջո տիրեց, հետո հետ գնաց առաջ հոկտեմբերյան եղաշրջումից հետո նորից եկավ, հիմա նորից հետ է գնացել, բայց մասամբ հետ գնացել։ Այ օրինակ շատ հետաքրքիր ներկայացուցիչները, մի քիչ երկար ներկայացրեցի խնդիրը, բայց Ռուսաստանը այստեղ հակակշռողի դեր է կատարում։ Եվ տնտեսական առումով նաև հակակշռողի դեր։ Տեսեք, արդեն մեր դիտարկումներով շուրջ 2 տարի է, կարծես բիզնես պարտներներ են Ռուսաստանն ու Թուրքիան լուրջ ներդրումներ իրականացրեցին Ռուսաստանում, Ռուսաստանի կողմից Թուրքիայում, ընդհանուր մինչև ռազմական ներդրումներ, ատոմակայան եւ այլն, եւ փաստորեն Ռուսաստանը չի ուզում ըստ իս կորցնել իր տնտեսական պարտներին, որտեղ արդեն խոշոր ներդրումներ են արվել։ Նաեւ Ռուսաստանը չի ուզում կորցնել Ադրբեջանին, որտեղ Ադրբեջանը խորհրդային ժամանակներից սկսած եղել է ռուսական, այսպես կոչված կայսերության թիրապետության տակ, չնայած Սովետ միություն էր, բայց եկեք ընդունենք, որ դա ռուսական կայսերություն էր, եւ փաստորեն ամբողջ ադրբեջանական նավթը Ռուսաստանին էր պատկանում։ Եվ հիմա փաստորեն այս երկու պետությունների հետ, թե Ադրբեջան եւ թե Թուրքիա, Ռուսաստանը որոշակի առումներով ունի տնտեսական շահ։ Հայաստանը չունի այդ տնտեսական շահը, բայց դրան հակակշիռ է գալիս քաղաքական շահը, որը Հայաստանի կողմից է բարձրացում, որովհետև Ռուսաստանը շատ լավ է հասկանում, որ Հայաստանը կորցնելով, ինքը կորցնելու է ամբողջ Կովկասը, իսկ դա բավականին լուրջ խնդիրներ կառաջացնի, որտեղ այդ կայծը Կովկասի կորցնելու կայծը, եթե Աստված մի արած է Ռուսաստանի համար ընկավ Չեչնիա կամ ասենք Դաղստան, մեծ հրդեհ է առաջանալու այնտեղ նաև, եւ փաստորեն հիմա Ռուսաստանը սպասողի դիրքերում է գտնվում, վերևից դիտելով, թե ինչպես է գնում ոչ միայն ռազմական, այլև ռեսուրսների պատերազմ, թե ում ռեսուրսները ավելի շուտ կսպառվեն, հայկական թե ադրբեջանա-թուրքական այդ կոալիցիոն ռեսուրսները։ Բնականաբար ես իմ համոզմունք ունեմ որպես հայ մարդու, որ մենք հաղթելու ենք անկախ նրանից թե մեր ռեսուրսները
ինչ անհամամասնորեն են բաշխված համեմատած այդ կոալիցիայի հետ, բայց սպասողական այս վիճակը Ռուսաստանի դրանով եմ ես պայմանավորվում, որ նա դեռևս ուզում է ժամանակ շահել եւ ռեսուրսների սպառման տանել երկու հակամարտող կողմերին, որ կարողանա հետո ավելի հեշտ թելադրել իր կամքը այս երկու կողմի վրա։ Անշուշտ մեր խնդիրը հիմա որն է, մեր խնդիրը հիմա պայքարելն է, մինչև վերջ գնալն է, ոչ մի թիզ հող չհանձնելու ակնկալիքով եւ հաղթանակի համոզմունքը մեր սրտին մենք պիտի գնանք առաջ, ուրիշ ճանապարհ չունենք։ Հետընթացը բերելու է մեզ ազգաջնջման։ Թող ոչ ոք չկարծի, որ Ղարաբաղը հանձնելուց հետո հերթը չի հասնելու, ասենք, Զանգեզուրին, Սյունիքին եւ այլն։ Պիտի հասկանանք, որ սա վերջին պատերազմն է լինելու եւ գեր-ճիքեր պիտի օգտագործենք այն հաղթահարելու համար։ Հիմա ռեսուրսների առումով թող չկարծեն, որ մենք ռեսուրսներ քիչ ունենք։ Օրինակ, տեսեք, մենք ունենք Սփյուռք, որ այս 30 տարիների ընթացքում իր տնտեսական ներուժով պատշաճ չներգրավեց հայկական տնտեսության մեջ։ Եթե մենք կարողանանք Սփյուռքի ռեսուրսները շատ արագ մոբիլիզացնել, խոսքս տնտեսական ռեսուրսների մասին է, եւ լավ է, որ ասենք դեսպանատների առաջ ցույցեր են անում, փողոցներ են փակում, որը անսովոր է Միացյալ Նահանգների համար, բայց հայկական Սփյուռքը պետք է նաև տնտեսապես լուրջ սատարի Հայաստանին այս օրերին եւ դա արվում է կարծես, ասենք համ հայկական հիմնադրամի թվերն են խոսուն այդ առումով, բայց սա վերջը չէ։ Սփյուռքը պետք է իր տնտեսական ներուժով լրիվ նվիրվի Հայաստանի Հանրապետությանը, Ղարաբաղի անկախության գործընթացի ճանաչմանը եւ ամենակարևորը հայկական ինքնության պահպանմանը այս մեր պատմական հողերի վրա։ Շատ լավ։ Տեսեք, շատ հետաքրքիր մի բան կատարվեց Ռուսաստանի միջամտության առումով, երբ որ պատերազմը գնալով ավելի թեժացավ, մեր աչքի առաջ ինչ տեղ ունեցավ։ Երկու պատերազմող երկրների արտգործնախարարների հրավեր Մոսկվա, Լավրովի հետ բանակցություն, երկրորդ փուլում փաստորեն արդեն խնդիրը հասավ նրան, որ արդեն երկու երկրների Ռուսաստանի Դաշնության եւ Թուրքիայի Հանրապետության ռազմական նախարարները զրուցեցին հեռախոսով, փաստորեն էլի արդյունքում ոչ արդյունավետ եւ արդեն երրորդ փուլում խնդիրը հասավ նախագահներին եւ Պուտինը զանգեց Էրդողանին եւ զրուցեց, իհարկե զրույցի ինչ-որ որոշ մասեր հələ մեզ համար հայտնի չի։ Հիմա մենք տեսնում ենք, որ ինչ-որ մի կարծես թե ինչ-որ սցենար է գործում ու կարելի է մտածել հետեւյալը, որ սցենարը նախապես է եղել, կարելի է մտածել, որ ընթացքում է լինում, երկուսն էլ չի բացառվում։ Հիմա ըստ ձեզ, այ մանավանդ որ խոսում ենք տնտեսական շահերից, թեպետ որ ես ասեմ ձեզ, որ մեր ժողովրդի ստվար մի մասին, շատ մեծ մի մասի համար վերջը պարզ դարձավ, թե ինչի շուրջ է եղել բանակցությունները։ Այսինքն այդ 7 շրջանների հանձնելու, որի մասին արդեն Լավրովը բացահայտ ասաց։ Հիմա եթե նախկինում բանակցել են, ասենք Սերժ Սարգսյանի ժամանակ հիմնականում այդ նույն փաստաթղթի վրա են բանակցել, որից հետո Կազանի փաստաթղթը Լավրովյան, չէ, այսպես ասած։ Հիմա փաստորեն սա ինչ է նշանակում, որ իրոք ձեր ասածները հիմնավորվում են այն տեսանկյունից, որ Ռուսաստանը, որին մենք համարում ենք մեր ռազմավարական դաշնակիցը, փաստորեն Ադրբեջանին էլ է համարում իր ռազմավարական դաշնակիցը։ Աշխարհը մեծամասամբ, բացի մարդասիրական բնույթի հայտարարություններից, բացի դատապարտող խոսքերից, ընդ որում այդ դատապարտող խոսքերը նույնիսկ մեր հարևան Իրանի կողմից վերաբերվում են երկու կողմի։ Անհասել, այսինքն փաստորեն ինչ հետևություն, որ մենք մնացել ենք մենակ։
Եվ ինչպես ես միշտ շարունակում եմ ասել, որ միշտ սիրում եմ ասել, որ մենք ապավինում ենք մեր ուժերին եւ հիմա մեր ուժերին ապավինելով, եթե մեր ռեսուրսները բավարարի, ուրեմն մենք արդեն այստեղ բերում ենք այս ինչպես քիչ առաջ ասացի, գերտերությունների շահերի բախման։ Լավ, հիմա ըստ ձեզ Էրդողանը եւ Պուտինը ինչ-որ մի բան պայմանավորվել էին, մանավանդ որ վերջի շրջանում, չէ, ինչպես ասեցիք, նրանց միջև ինչ-որ տնտեսական առումով գործընթացներ են տեղի ունեցել, ըստ ձեզ օրինակ հնարավոր է մտածել, որ եղել է ինչ-որ մի պայմանավորվածություն, ինչ-որ մի բաժանում, այ օրինակ ես երբեմն այսպես եմ մտածում, ոնց որ 1920 թվականի այդ թուրք-հայկական պատերազմը, որ սկսվեց, չէ՞ որ Ռուսաստանի դրդմամբ դա դասագրքային ճշմարտություն է, Քեմալը արձակվեց ու դրան հետևեցին արդեն գործողություններ, որոնք տարան արդեն հաջորդ տարի 1921 թվական բաժանման արդյոք Կովկասը, այս երկու տերությունները, այս առումով սիրում ենք մենք ասել պատմությունը կրկնվում է, որ բաժանման ծրագիր չեն մշակել, ինչ-որ մի տնտեսական առումով միգուցե, այն էլ այս ժամանակներում էլի, որ արդեն այդ մասին մի քիչ խոսելը թերևս դժվար է։ Ես ունեմ համոզմունք, որ Ռուսաստանը երբեք Կովկասը չի հանձնելու Թուրքիային։ Դրան նաև կաջակցի Պարսկաստանը, Իրանը, որտեղ նրան էլ ձեռնատու չի թուրքական ներկայությունը Կովկասում։ Բայց այն հարցին, որ նրանք մինչև պատերազմը արդեն ունեին պայմանավորվածություններ, չեմ կարծում, որովհետև եթե լինեին պայմանավորվածություններ, ապա պատերազմը չէր լինի։ Այստեղ խնդիրը հետևյալն է, որ հենց նրանց հակասությունը տնտեսական շահերի գծով նաև բերեց պատերազմի։ Որքան էլ որ ասեն, որ Ալիևը պատրաստվում էր պատերազմի, որ Ալիևը անընդհատ իր վայրի հաճոցներով վախեցնում էր, ռազմակոչեր էր անում եւ այլն, դա էր պատճառը պատերազմը սկսելու, ես չեմ հավատում դրան։ Իմ համոզմունքս հետեւյալն է, որ չկարողացան Ռուսաստանը եւ Թուրքիան միասնական ներդաշնակ տնտեսական շահեր հետապնդեն Անդրկովկասում, որովհետեւ եթե նրանք բիզնես պարտներներ էին, ասպես ասած, Սիրիայում կամ Լիվիայում, ապա ինչու պիտի չլինեին նաեւ Ադրբեջանում։ Այստեղ ասենք ռուսական կողմը չհանդուրժեց համագործակցությունը տնտեսական Թուրքիայի հետ։ Եվ վերջերս էլ չէ, նրանք հայտարարեցին, որ ռազմաքաղաքական առումով նրանք չունեն համաձայնություններ կամ շահերի ներդաշնակություն Կովկասում Թուրքիայի հետ։ Այսինքն ակնառու ցույց են տալիս, որ թուրքական ներկայությունը անթույլատրելի է Ռուսաստանի համար։ Հիմա Հայաստանի առումով ես պետք է ասեմ հետևյալը, որ ունեմ համոզմունք եւ այդ համոզմունքը իմ համար հիմնավոր է ոչ թե միայն հայի, այլև նայելով, ասենք, ընթացքին պատերազմական, որ մենք հաղթելու ենք, իսկ հաղթելու ենք, դա չի նշանակում, որ անպայման պետք է գնանք հասնենք Կուրարաքսի սահմաններին, հաղթելու ենք այն առումով, որ Ադրբեջանը ի վերջո մաշեցնելով իր տնտեսական ռեսուրսները կհասկանա եւ նաեւ Թուրքիան կհասկանա, որ այլևս անիմաստ է պատերազմ մղել հայերի հետ եւ պետք է նստել բանակցությունների սեղան։ Եվ այդ բանակցությունները չպետք է նորից տարվի Մինսկի խմբի ձևաչափին, որ արդեն 30 տարի է գնում է եւ սպառել է իրան, պետք է այստեղ ձևաչափ փոխվի եւ կտրուկ դրվի Ղարաբաղի ճանաչման հարցը, անկախության հարցը։ Եթե նրանք չանեն, գոնե մենք պիտի անենք։ Եթե Հայաստանը ճանաչեց Ղարաբաղը, չգիտեմ հիմա պահն է թե չէ, եւ միացրեց Մայր Արենիքին մեր պատմական այդ տարածքները, այստեղ ձևաչափային առումով լրիվ բանակցությունները գլխիվայր շուռ կգան, խաղի կանոնները լրիվ կփոխվեն եւ արդեն մադրիդյան իրենց սպառած սկզբունքները կամ ընդհանրապես Մինսկի խմբի իրենց սպառած ջանքերը հոդս կցնդեն եւ կստեղծվի նոր իրավիճակ, բանակցային նոր իրավիճակ, որտեղ մենք պետք է անշուշտ ունենանք շահեկան դիրքեր։ Իսկ շահեկան դիրքերը գալիս են հենց ռազմի դաշտից։ Եթե կարողանանք մենք դիմանալ, իսկ դիմանալու ենք հաստատ այս ճնշումներին, թուրք-ադրբեջանական կոալիցիոն եւ ահաբեկչական երրակողմ այս ճնշումներին, եթե մենք դիմանանք, ուրեմն հաստատ
հաջողություն ենք ունենալու նաև բանակցային գործընթացում։ Չեմ առարկում, ես ինքս էլ տարբեր առիթներով նաև վերլուծականներ եմ գրել այդ հարցի շուրջը, որ իրոք հիմա փաստորեն էս պատերազմի սկզբնավորումով խնդիրը դիվանագիտական դաշտում չի այն տեսանկյունից, որ հիմա արդեն ամեն ինչ մնաց իրոք անցյալում, Մադրիդյան սկզբունքներ եւ այլ, որ հիմա արդեն Լավրովը եւ մյուս կողմերը տարբեր չէ, եւ արևմուտքը եւ որ բոլորը կոչ են անում ի վերջո նստել բանակցել, քանի որ չկա այն ձևաչափ, որի շուրջը բանակցեն, ուրեմն երբ որ ասում են բանակցել Մինսկի խմբի այդ շրջանակներով, ուրեմն տեսեք հիմա Վարոն Ջորյան, դուք ասեցիք, որ դժվար թե պայմանավորվածություն լինի Ռուսի եւ Թուրքի միջև 1920 թվականին կար այդ ժամանակ ռուսները ուրիշ խնդիրներ ունեին քեմալական Թուրքիայի ստեղծումով նրանք նպատակ ունեին արևմուտքին Անգլիային քշել նեղուսներից անգլիացիները չէ որ որսում նստած էին նեղուսների վրա որ վաղուց դա խոստացված էր ռուսներին հիմա նրանք հետ եկան պետք է ստեղծել մի նոր Թուրքիա որով փաստորեն մյուս Թուրքիան Օսմանյան կայսրության կարելի ասել թերմասկը մեջտեղ ցարան եւ դա իրականացավ։ Այսինքն ռուսը հետո համոտ եղավ իր խնդրին եւ այստեղ մենք միգուցե ես տարբեր առիթներով ասել եմ քաղաքականապես ճիշտ կողմնորոշվեցինք եւ ինչ որ տարածքներ մենք կորցրեցինք։ Գոնե իմ կարծիքով 14 թվի սահմանները կարելի էր պարտադրել։ Այստեղ մեր քաղաքական միտքն էլ սխալ թույլ տվեց եւ սա ես ասում եմ ոչ թե փաստաբան որ 100 տարվա հեռավորությունից նստեմ ու դատեմ մարդկանց այլ տվյալ ժամանակաշրջանի մարդիկ պատմության կերտողներն են իրենք հետո խոստովանել հիմա համեմատական քննություն հասկացնելու տեսանկյունից խնդրին մոտենալով այդ կուզենայի հետեւյալ մենք փորձենք ճշտել եւ մեր տեսակետը հայտնել մեր հանդիսատեսին ասենք տեսեք լավ կարելի է այսպես մտածել չկա պայմանավորվածություն Ռուսի եւ Թուրքի միջև, բայց ռուսը որպես ուրեմն ռազմավարական դաշնակից բացահայտ չէ, նաեւ ասում եմ ոմանք ինքը նաեւ չի ուզում Ադրբեջանին այս պատերազմում լիարժեքորեն մարտված տեսնել։ Այսինքն եւ այս բոլորից ելնելով նա ինչպես էլի եմ նշել իր ավանդական մահակի եւ բլիթի քաղաքականությունն է հետևում եւ հաստորեն հաստատ նա չի ուզենա Ադրբեջանին այս տարածաշրջանում որպես դաշնակից կորցնելու։ Ձեր կարծիքով կա այդ վտանգը այդ Ադրբեջանին կորցնելու թե ընդհանրապես ռուսը դրա վրա չի խաղում, այլ Փաստորեն ուզում է այս սառեցված հակամարտությունը այս պատերազմով վերջո վերջ տա, քանի որ նա ինքն է Ռուսաստանն էլ ունի բազմաթիվ խնդիրներ մերձավոր եւ միջին արևելքում եւ այլ մեր տնտեսական խնդիրներ եւ այլ, որ այս խնդիրը ինչ-որ մի ձևով լուծեն։ Ռուսաստանի Դաշնության համար շատ շահեկան կլինի պահպանել ստատուս քվոն, այսինքն Ադրբեջան Հայաստան այս հակամարտությունը սառեցնել, բայց չտալ լուծում այնքանով, որքանով այս երկու տերությունները մնան իր, ասենք, տիրապետության, ասեմ, կամ ազդեցության տակ։ Միաժամանակ թույլ չտալով Թուրքիային ներխուժել տարածք։ Այսինքն այն, ինչ որ մենք տեսանք այս 30 տարիների ընթացքում, բայց արդեն Ադրբեջանը չի կարողանում հանդուրժել այս իրավիճակը։ Ալիևյան կլանը, որը տասնամյակներ շարունակ կերակրում էր իր հանդրությանը, որ հիմա արդեն Ղարաբաղը պիտի վերցնենք եւ պիտի գնանք նորից վերաբնակեցնենք Ղարաբաղը եւ այլն, պետք է, ասենք, պատասխան տա իր ժողովրդին։ Սրանից օգտվեց Թուրքիան եւ միանգամից, ասենք, միջամտեց, ուրեմն կրակի վրա յուղ լցնելով, որ եկեք պատերազմենք։ Այսինքն ես չեմ կարծում, որ ռուսական կողմը եւ թուրքական իրար հետ ունեին ներքին պայմանավորվածություն պատերազմ սկսելու։ Այս պատերազմը սկսել է ինքը Թուրքիան, որպեսզի առիթավորվի եւ մտնի տարածաշրջան։ Նորից եմ կրկնում, ունի քաղաքական շահերից բաց այդ պանթուրքիստական նաեւ տնտեսական շահեր։
Հիմա մեր գերխնդիրն է ամբողջ ազգով կենտրոնանալ հաղթանակի վրա եւ թույլ չտալ, որ ասենք Թուրքիան իր պլանները իրագործի։ Կարծում եմ նաեւ մի փոքրիկ կայծ է անհրաժեշտ, որ Թուրքիայի շուրջը ինչ որ մի հրդեհ բռնկվի, Կիպրոս, Հունաստան, Եգիպտոս, Սիրիա, Թուրքիան ունի նաեւ լուրջ ներխնդիրներ ներքաղաքական քրդերի հետ կապված, թող մեր ժողովուրդը տագնապ չունենա, որ Թուրքիան հարձակվելու է Հայաստանի վրա, Թուրքիան թողնենք դեռ հապկի գործոնը, Թուրքիան լավ է գիտակցում, որ եթե իր սահմանների շուրջը խլվրտումներ սկսեցին պատերազմական, ապա քրդական գործոնը, որը պասիվ է դեռևս, բարութի տակառեպես անպայման պայթելու է, գիտեք թե քրդերը հարմար առիթի են սպասում։ Այս առումով մենք ունենք նաև շահեկան դիրքեր սկսված պատերազմում, այս պատերազմական կամպանիայում, ընդհանրապես մեզ մնում է նորից եմ կրկնում քաջաբար կռվել, դիմանալ եւ ազգովի կենտրոնանալ միմիայն հաղթանակի վրա։ Իսկ հաղթանակից հետո նորից մենք ունենք տնտեսական խնդիրներ լուծելու, կապված վերականգնման հետ, պատերազմական այս ավերածությունների եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի տնտեսական ողնաշարը ամրապնդելու հետ։ Իմ կարծիքով 30 տարի որպես պատերազմող երկիր, իսկ մենք պատերազմող երկիր ենք եղել, ինչքան էլ չասեն, որ ոչ խաղաղություն, ոչ պատերազմ, ոչ, մենք պատերազմող երկիր ենք եղել, կար, եւ մենք չկարողացանք դասեր քաղել եւ ասենք մեր տնտեսությունը վերաուղղել որպես ռազմական իրավիճակում գտնվող երկրի տնտեսության կանոնների։ Օրինակ մեզ մոտ չզարգացավ ռազմաարդյունաբերական համալիրը, մեզ մոտ ընդհանրապես չզարգացավ սարքաշինությունը գերճշգրիտ։ Իհարկե մենք չենք կարող հիմա սուզանավեր կամ ավիակիրներ արտադրել, բայց կարող ենք, չէ՞, գոնե Իսրայելի պես արտադրել, ասենք, լոկալ պատերազմներին մասնակից զենքեր, ասենք, այդ հիմա Իսրայելը այնքան է մասնակցել այդ անօթաչու սարքերի եւ կարճ տարածությամբ հրթիռակոծող այդ կայանքների վրա, որ կարող է անգամ զենք վաճառել Ռուսաստանի կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների, որտեղ այդ երկու երկրները ավելի շատ կենտրոնացած են գերհզոր ռազմական տեխնիկաների արտադրության վրա։ Մենք էլ չէ կարող ենք դա անել, չկարողացանք։ Իսրայելը, ես զուգահեռներ եմ անցկացնում, կարողացավ համախմբել ամբողջ հրեական սփյուռքը եւ կարողացավ турք սահմանել, ազգային турք, որ յուրաքանչյուր հրեա պետք է, ասենք, երկրագնդի մոլորակի, որ ծայրում է լիներ, ասենք, օգտակար դառնար իր վճարումներով, իր ներդրումներով այդ ռազմաարդյունաբերական համալիրի զարգացմանը։ Մենք էլ դա պիտի անենք։ Ես շատ կողմ էի եւ հիմա էլ կողմ եմ այդ 1000 դրամանոց աշխատավարձի պահումներին, կարծում եմ պատերազմից հետո այդ 1000 դրամը պիտի դառնա արդեն 5000 դրամ, որովհետեւ զոհերը շատ են, որովհետեւ ամեն մի հայ պարտավոր է ամեն ամիս սատար կանգնել մեր զոհված տղաների ընտանիքին։ Պետք է մենք իրավիճակ ստեղծենք, որ սփյուռքից կապիտալներ հոսի Հայաստան եւ ոչ թե հակառակը Հայաստանից կապիտալը փախուստի դիմի։ Պետք է հույսներս չդնենք օտար երկրյա ներդրումների վրա եւ սփյուռքից պետք է ներդրումներ գան եւ մեր տնտեսական ողնաշարը պնդան։ Ասեմ ձեզ, ցանկացած պատերազմի հիմքում տնտեսական պաշարների, տնտեսական ռեսուրսների գործոնն է, որին մենք այդքան ուշադրություն չդարձնենք։ Փառք Աստծո, այս պատերազմից հետո ապրիլյան ոնց որ մեր բանակում լուրջ փոփոխություններ, եթե այդ փոփոխությունները չլինեին, մենք դժվար թե հիմա դիմակայենք, շատ լուրջ փոփոխություններ տեղի ունեցան, թե զենքի ձեռքբերումների առումով, թե բանակային ենթակառուցվածքների բարելավման առումով եւ այլն, դրա վրա շատ մեծ ուշադրություն պետք է մենք դարձնենք եւ ամենակարևորը, որ պետությունը պետք է ինքը
ռազմաարդյունաբերական դոկտրինա մշակի, թե գտնվելով թշնամի պետությունների շրջափակման մեջ մենք ինչպես պետք է մեր տնտեսական ինքնությունը պահպանենք եւ հակահարված տանք։ Դա հնարավոր է անել, մենք ունենք Իսրայելի օրինակը, որ արաբական աշխարհի սրտում գտնվելով նա կարողանում է եւ տնտեսապես զարգանալ եւ կարողանում է, ասենք, դիմակայել, ասենք, ճնշումներին, այդ արաբական ճնշումներին։ Իհարկե Միացյալ Նահանգները կանգնած է այդ պետության թիկունքում, բայց այնուամենայնիվ, եթե իսրայելական ճիշտ քաղաքականությունը տնտեսական չլիներ, դժվար թե Իսրայելը հիմա կարողանար զենք վաճառել Ադրբեջանին եւ այդ զենքը մահաբեր դառնալ մեր տղաների համար։ Դուք կանխեցիք այն հարցը, որ ես ձեզ տայի, փաստորեն առանցին այդ հարցը տալու, դուք արդեն պատասխանեցիք այդ ձեր հարցադրումները, հետաքրքիր են հետագա մեր անելիքների մասին, որոնք ինչ որտեղ ուշացած են այսօրվա դրությամբ, դա շուտ պետք է լիներ եւ մենք ցավոք սրտի սիրում ենք շատ եկեղեցիներ, դրանք էլ են պետք, բայց ամեն ինչ ոնց որ ասում են չափի մեջ եկեղեցիներ, պալատներ եւ այլ կառուցել եւ իշքան հազարավոր եկեղեցիներ եւ այլ թողեցինք սահմանից այն կողմ եւ այս կողմից, այսքի վերջո պետք է Հայաստանի քաղաքական միտքը, տնտեսագիտական միտքը, չգիտեմ, հոգեբանական, մյուս այդ ամբողջ միտքը կենտրոնանա այդ ուղղությամբ, որ իրոք մենք ստեղծենք ռազմաարդյունաբերական, չէ, լուրջ համալիր տնտեսությունը ուժեղացնենք, իսկ մենք կարող ենք, ասենք, ստեղծել նաև զենքեր Իսրայելի նման, որը այսօրվա դրությամբ մենք ուշացել ենք։ Հիմա բայց ես ուզում եմ փոքրիկ հարց էլ մենք քննարկենք կարճ, որովհետև մեր ժամանակը ոնց որ թե սպառվում է։ Գիտեք, պարոն Ջուլյան, ես ասենք այս պատերազմական օրերին երբեմն որ մտածում եմ վերջնարդյունքի մասին, ասենք դուք հիմա ասեցիք, որ ավարտվի Աստծո հաջողությամբ մենք էլ իրոք կռվող կողմ ենք այս իրավիճակներում, մենք դրսևորում ենք մեր միասնականությունը, ցավոք սրտի այլ իրավիճակներում այդքան բան չէ, պիտի պատերազմ լինի, որ միավորվենք։ Հիմա գիտեք, ես հիմա այս օրերին ինչքան որ մտածում եմ, փորձում եմ վերլուծել, կարծես թե տեսականորեն, նաև միգուցե այս պատերազմի ինչ որտեղ անակնկալությամբ պայմանավորված, թեպետ որ կային ազդակները եւ մեր բանակի հրամանատարությունն էլ գիտեր, որ մի օր բանը հանգեցնելու է դրան, գուցե ոչ ես չափի, ամենայն դեպս ուրեմն ինչ որտեղ անակնկալի բերեց այս պատերազմը, չէ, բոլորի, եւ աշխարհին, եւ մեզ, ինչի եմ ես սա շեշտում։ Նրա համար, որ հիմա, տեսեք, փաստորեն մենք մենակ ենք, այսօրվա դրությամբ մենք մենակ ենք, ասենք, ինչպես քիչ առաջ ասեցի, մարդիկ կան, ասենք, խոսում են, ասենք, ԱՄՆ-ի մի կոնգրեսում են, մի ինչ-որ մարդասեր, կամ ասենք, պետությունների ղեկավարներ, Ֆրանսիան, որը մեր հանդեպ գիտեք ինչպիսի վերաբերմունք ունի, բայց ասենք, ես ինքս, եւ ինձ թվում ոչ միայն ես, նաեւ դուք եւ բոլորը առհասարակ իշխանություններն էլ երևի չեմ պատկերացնում, օրինակ տեսականորեն չեմ կարողանում գծել այն քարտեզը, որը բերելու է, հանգեցնելու է ավարտին մի ինչ-որ ձևով, այսինքն այս պատերազմը ինչպես պիտի ավարտվի, Ադրբեջանի համար ինչպես կլինի, Արցախի խնդիրը այս պատերազմի ավարտից հետո ինչպես պիտի լուծվի, արդյոք մեծ խաղացողները դա թույլ կտան, օրինակ այսպիսի հարցադրումներ են իմ մոտ առաջանում, օրինակ ելնելով տնտեսական գործոնից, դուք օրինակ ինչ կասեիք, ինչպես եք դուք տեսնում օրինակ այս քաղաքական ապագան, Ղարաբաղի քաղաքական ապագան, ներողություն, ելնելով տնտեսական գործոնից։ Ես իմ համար մի սցենար եմ գծել եւ հուսով եմ որ դա կիրականանա։ Մեզ մի քիչ էլ է դիմանալ պետք պատերազմում, ընդամենը շատ կարճ ժամանակ, չեմ ասում ամիսներ, տարիներ,
որից հետո կհաջորդի խժդժումներ Ադրբեջանում, որից հետո Ալիևյան կլանը ստիպված փախուստի գդիմի, այդպիսի դեպքեր շատ են եղել, եւ եթե հաջողվի ինչ-ինչ ուժերի այնտեղ արդեն ռուսամետ քաղաքական գործիչներ դնել, որպես ղեկավար երկրի ղեկավարը լինի ոչ թե թուրքամետ, այլ ռուսամետ, ուրեմն դա մեզ համար նպաստավոր պայմաններ կստեղծի եւ մենք կգանք կհասնենք 1920 թվականի կարտեզին, երբ որ մտնում ենք Ռուսաստանի կազմ կամ ոչ թե Ռուսաստանի արդեն ունեինք անկախ հանրապետություն, որի մեջ նաև կար Ղարաբաղի մարզը, այդպես եմ չէ՞ ես հիշում, դες սխալվում եմ։ Որ թվականին։ 20 թվականին, մինչև 21-ը։ Չէ, այդ ժամանակ Ղարաբաղի խնդիրը Լեհոկուտ Հայաստանի Հանրապետության վճռված չէր, բայց Ղարաբաղը դե ֆակտո անկախ էր։ Անկախ էր, չէ՞։ Մինչև 21 թվականի Թունիսի 5-ի հայտնի այդ կապբյուրոյի նիստը։ Ահա։ Ուրեմն պիտի գանք հասնենք մինչև այդ 21 թվականի քաղբյուրոյի նիստի իրավիճակը։ Բայց այդ իրավիճակը։ նիստով տվեցին Ադրբեջան։ Մինչև այդ նիստի իրավիճակին պիտի հասնենք, այսինքն եթե Ադրբեջան ներողություն այդ նիստի իրավիճակը դե ֆակտո Ղարաբաղը անկախ էր։ 10 իմիջած Ղարաբաղը անկախ է եղել 17 թվականի փետրվարյան հեղափոխությունից հետո ռուսական։ Ես այդ մասին նաև աշխատություն ունեմ գրած եւ մի ուրիշ բան էլ ասեմ, որ մեր լսող հանդիսատեսին հետաքրքրի, երբ որ Ադրբեջանը հռչակվեց, էլի եմ երևի ինչ ես էլ սա, այդ փաստը, որ Ադրբեջանը մայիսի 27-ին հռչակվեց որպես պետություն անկախ, նախ դա Ադրբեջան չէր կոչվում, այդ նախ այդ Ադրբեջան տերմինն էլ չկար, մուսուլմանական հանրապետություն, ոչ Բաքուն էր դրա մեջ, Գյանջան էր կենտրոնը, Գանձակը։ Արցախը դրա մեջ չէր, սահմանները հստակ չեն եղել։ Բաթումի պայմանագիրը, որ մենք համարում ենք խայտարակ պայմանագիր, չէ, բայց իրականում այդ պայմանագրով թուրքերը ճանաչեցին Հայաստանի անկախությունը ու նրանց նպատակը դեպի Բաքու շարժվելն էր ու շարժվեցին, գցեցին Բաքվի կոմունալ։ Բաթումի պայմանագրով գծվում է միայն Հայաստան-Թուրքիա սահմանագիծը, բայց ոչ սա կարևոր փաստ է, որ ես ուզում եմ ինչպես, ոչ մեր եւ վրացիների եւ թաթարների միջեւ ոչ մի սահման չկար։ Թուրքերը հետո ուրեմն Մուդրոսի զինադատարով Թուրքիա կապիտուլյացիայի ենթարկվեց, Ռուսաստանը ռուսները կռվում էին հանուն իշխանության, Լենին, Դենիկին, մինչև այդ Կոլչակ եւ այլն, պարզ չէր թե ով է լինում Ռուսաստանի տերը։ Այդ ժամանակ Թուրքիայի հետ ուրեմն երբ որ այսպես ասած պայմանագիրը կնքվեց Բաթումին, սկսվեց մեր հարևանը, մեր վեճերը սկսվեցին մեր հարևանների հետ։ Այդ տարբեր տարածքների համար, մեր արդեն գնում։ Եվ ուզում եմ ասել, ընդհանրապես Ադրբեջանը մի կազմում չի եղել Արցախը, մինչև այս հանրապետությունների անկումը։ Դե ուրեմն իսկ 20 թվականի օգոստոսի 10-ը Թիֆլիսի համաձայնագրով Զանգեզուրը, Ղարաբաղը եւ Նախիջևանը Կարմիր բանակի կողմից ռազմակալվում էին։ Էլի ոչ մերն էր, ոչ նրա։ Հետո բաժանումը տեղ ունեցավ, գիտեք, հայտնի այդ 21 չարաբաստիկներ, դրա համար էր իրավիճակը։ Դե հիմա ես ուզում եմ գանք հասնենք մինչև 21 թվականի իրավիճակին, երբ որ համոզմունք ունեմ, որ Ադրբեջանի ժողովուրդը դեռևս տեղեկացված չէ, թե ինչ է կատարվում ճակատում, զոհերի մասին տեղեկացված չեն, եւ ի վերջո սա թաքցնել չի լինի, եւ ի վերջո ինչքան էլ Ալիևը այնտեղ բարետային ժամ աշխատեցնի, անխուսափելի են սոցիալական ընդվզումները, մանավանդ թալիշների լեզգիների կողմից, եւ կա այսպիսի սցենար, ինչու պիտի չհավատանք այս սցենարին, որ ի վերջո այդ ազգային խժդժոցների արդյունքում, երբ որ այնտեղ սոցիալական պայթուն տեղի կունենա, Ալիևը փախուստի կդիմի Ադրբեջանից դեպի Թուրքիա, դեպի իր եղբայր Էրդողանի գիրկը եւ արդից օգտվելով որ գահը դատարկ է, այնտեղ եթե հայտնվի ռուսամետ ինչ-որ մի քաղաքական գործիչ, դա ի նպաստ պիտի գործի հայերին եւ կունենանք այս տարբերակը, որ Ղարաբաղը կճանաչվի Հայաստանի կողմից, Ադրբեջանն էլ կճանաչի Ղարաբաղը, որովհետև ուրիշ տարբերակ չկա, որտեղ երկիրն է ձեռքից գնում եւ վերջակետ կդրվի այս ամեն ինչին։ Անշուշտ նաեւ ազատագրված տարածքները զիջելով, որովհետև
գիտեք ինչ կա պատերազմի ժամանակ կոմպրոմիսային տարբերակ եթե աշխատում է թող աշխատի կզիջենք որոշ տարածքներ որոշն էլ մեզ կմնա որոնք կունենան ստրատեգիական ռազմավարական լուրջ նշանակություն թող դրանով Ադրբեջանը բավարարվի սա է իմ պրոգնոզը եւ ես վստահ եմ որ մեր հերոսական տղաները եւ մեր այս ժողովրդի միասնականությունը ամենալուրջ ուժն է եւ ավելին քան թե ասենք ցանկացած հրթիռային կայան կամ ես ինչ գիտեմ օդանավ ռազմական դրա դեմ չի կարելի այդ ժողովրդի միասնականության եւ այսպես միասնական բռունցքի դեմ ոչ մի զենք էլ իզորու չէ պայքարելու եւ հաղթանակը մերն է Շատ լավ շատ շնորհակալ ենք պարոն Ջուբուրյան հետաքրքիր զրույցի համար մանավանդ վերջի մասում այն հավատացության ներշնչմամբ որ իրոք այս պատերազմը ավարտվելու է մեր հաղթանակով եւ աստվածտա որ այս տաղավարում մեր մյուս հատիպան ժամանակ արդեն խաղաղություն լինի ես նկատի չունեմ կոնկրետ ձեր անձի ընդհանրապես մեր հաջորդ հատիպան ժամանակ արագ ավարտվի այս պատերազմը ձեր ուրեմն մատնանշած սցենարով եւ մենք արդեն այստեղ նստենք ու զրուցենք տնտեսական բարեփոխումներից եւ արդեն քննարկենք այն հարցերը որոնք մեր կարծիքով մեզ լսելով միգուցե ոմանք ընդունեն որպես ինչ-որ մի հայեցակարգ, որ կարելի է իրականացնել, բայց թող դա էլ չլինի, միայն լինի խաղաղություն եւ մենք հանդիպենք արդեն խաղաղ պայմաններում, հոգեկան անդորի պայմաններում, որը ես կմաղթեի մեզ դիտող հանրությանն ինչ հանդիպում